շատ լավ կլինի, որ հայ ժողովուրդը վերջապես ընտրություն կատարի եւ իշխանության տեսնի ազգային քաղաքական ուժին, որովհետեւ մեր կարգախոսներից նաեւ մեկը, բացի հավատ, հայրենիք, ինքնիշխանություն, նաեւ ազգային իշխանության ձևավորումն է, որ Հայաստանին այսօր օդ ու ջրի նման պետք է ազգային իշխանություն, բայց վատագույն տարբերակով, որպիսի ազգային իշխանությունը որևէ ներկայություն ունենա ազգային ժողովում։ Մենք ոչ թե կռիվ ենք տալիս որևէ մանդատի, աթոռի, չէ, բնավ այդպես չէ, մենք մեր տարիների պայքարով դա ապացուցել ենք բազմաթիվ անգամ, այլ տեսեք, ես համոզված եմ, որ նաև այս ընտրությունները ճգնաժամի հարցը չի լուծելու, բայց այդ ճգնաժամից դուրս գալու բանալիները մենք էլի բազմիցս անգամ ասել ենք, որ ճգնաժամից դուրս գալու բանալիները ունի միայն բևեռը։ Հակաճգնաժամային կառավարում, անցումային արդարադատություն եւ այլ եւ այլ, այսինքն 8 տարի առաջ մենք տեսել ենք, որ խնդիրը համակարգի մեջ է եւ համակարգի ճեղքումը, փոփոխության լուծումները մենք տվել ենք շատ վաղուց։ Եվ այս դեպքում բևեռի ներկայությունը, այսինքն խորհրդարանական լծակներ, վարչական որոշակի լծակներ ունենալու դեպքում ճգնաժամը հաղթահարելու մեծ շանս կլինի։ Այսինքն մեր ներկայությունը խորհրդարանում գերպարտադիր է որպես վերջին դեղամիջոց, եթե այսպես նկարագրեմ։